Բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը։ Եւ դուք կտեսնեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես, հարգելի հայրենակիցներ, Ռուսաստան հերթական վատ արարքն է իրեն թույլ տալիս հայերի հանդեպ։ Սեղմեք լայք, եթե համարում եք, որ ռուսական իշխանությունները ատում են Հայաստանին և ամեն կերպ փորձում են ընդդեմ Հայաստանի դուրս գալ։ Տեսնենք, քանի հոգի այսպես կարծում։ Ինչ են արել ռուսները Մոսկվայում? Իրենք Ալիևի հոր, Հեյդար Ալիևի անվամբ փողոց են անվանակոչելու։ Մոսկվայում լինելու Ալիևի հոր անունով փողոց։ Քանի հայի անունով փողոց կա Մոսկվայում, նույնիսկ այն քաղաքներում, որտեղ շատ մեծամասամբ հայեր են ապրում, հայկական նշանակություն ունեցող անուններ շատ քիչ կան կամ գրեթե չկան։ Եթե եղել են, շատ մեծ ջանքերով են եղել, իսկ ինչու է Մոսկվան անընդհատ իրեն այնպես դրսևորում, որպիսի դուր գա Բաքվի աչքերին, մենք սա հստակ արձանագրել ենք։ Փաստորեն, ռուսական իշխանությունները ցանկանում են ասել հետևյալը Բաքվին, որ իրենք նկարտումներ ունեն Բաքվի նավթի նկատմամբ, փորձում են բրիտանացներին հանեն տարածաշրջանից, ասում են հետևյալը, թող բրիտանացները ինչ բերել են, իրենց հետ վերցնեն, տանեն, ինչ ներդրում արել են, մենք կտանք այդ իրենց ներդրումները, մենք բերում ենք մեր ռուսական նավթահորերը, դնում ենք այդ նասոսները, որ նավթը գետնի տակից անմշակ բնական քաշում է, հետո սկսում են մշակել, սարքում են դրանից տարբեր վառելիքներ եւ այլն եւ այլն։ Ռուսաստանը ցանկանում է գնել Ադրբեջանի նավթը, իսկ սա Ալիևի համար շատ ձեռնտու պայման է, որովհետեւ ինքը բրիտանացների հետ շատ փոքր բաժնի տոմս ունի։ Ռուսը ասում է հետևյալը. ես քեզ ավելին եմ տալիս, սա կատարում ենք մենք, դու ստանում ես քո ավելի մեծ բաժնի տոմսը, եւ նաեւ անում ենք հետևյալը, որ Ղարաբաղում հարցը լուծվում է քո սրտով, այդ արդեն լուծվել է, եւ նաեւ այստեղ կա վտանգ, որ այլ ռազմական գործողություններ եթե լինեն, ռուսը պաշտպանելու է ադրբեջանցներին։ Հայաստանի իշխանությունը ըստ էության սա ավելի շուտ է իմանում եւ փորձում է հարցերը կարգավորել Եվրոպայում, որ ռուս մուս չլինի, ռուսը գալու է խառնելու է ամեն ինչ, իսկ եվրոպացին ոչ մի նավթ, ոչ մի շահ, իհարկե նավթը անգլիացուն, անգլիացին էլ իհարկե Եվրամիության անդամ պետություն չէ, բայց ամենահզոր դերն է խաղում ամբողջ Եվրոպայում եւ կարելի ասել աշխարհում։ Անգլիացին չի խանգարում մեզ, քանի որ այնտեղ կա ֆրանսիացիների գործոնը, ֆրանսիացիները ամեն կերպ փորձում են այս հարցը լուծել այնպես, որ իրենք Հայաստանին օգնեն, եւ այդպես էլ անում են մարդիկ, ով տարամադրեց այդքան զենքերը։ Այսօր էլ կա ինֆորմացիա, որ Հնդկաստանից այլ տեսակի զենքեր են գալիս, չենք ուզում մանրամասնել, որովհետեւ զենքերի մասին ինֆորմացիան բավականին պետք է լինի քիչ, որպեսզի թշնամին չիմանա, թե դու ինչ ունես ու ինչ չունես։ Մարդիկ նկարում են, տեղադրում են սրանից այսքան, նրանից այսքան, սա էս անում, նա էս անում, թող դա իմանան միայն պաշտպանության նախարարությունում, եւ մեզ էլ ասեն, որ հանգիստ եղեք, ամեն ինչ էլ ունենք։ Հանուն Ռուսաստանին թուլացնելու եւ հանուն իր գործոնը տարածաշրջանում ամրապնդելու, Եվրամիությունը Հայաստանին մեծ աջակցության ծրագիր է ներկայացնելու ամեն ձևի։ Շատ հնարավոր է Եվրոպա Հայաստանի քաղաքացին մտնի այնպես, որ ինչպես մտել էր Ռուսաստան, ինչպես աշխատում էին Ռուսաստանում,
այնպես էլ գնան այնտեղ աշխատեն, եթե մարդիկ իհարկե փորձում են իրենց աշխատանքը փնտրել դրսում, լավագույն տարբերակը աշխատել Հայաստանում, թող լինի աշխատավարձը փոքրինչ քիչ, բայց կլինեք ձեր տանը։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, հենց հիմա սեղմեք լայքի վրա, եթե դուք էլ եք կարծում, որ Հայաստանի և Արցախի ընդերքը, ոսկու հանքերը, թալանողները հրատապ առաջնային կերպով պետք է կանգնեն դատարանի առջև, և սա նաև պատճառներից մեկն էր, որ այդ գումարները թալանվեցին, չմտավ պետական բյուջե, չգնվեցին համապատասխան զենքեր ու 20 թվականին եղավ պարտություն ու 20 թվականից հետո միայն մնաց երրաբլուրը։ Եթե դուք էլ եք այսպես կարծում, սեղմեք լայքի կոճակը, հասկանաք ինչքան մարդ է այսպես մտածում։ Եվ այսպես 20 տարի Հայաստանի Հանրապետությունում, ՀՀ-ում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի եղել իշխանության, այսինքն ղեկավարվել է Ղարաբաղյան կլանի կողմից։ Սա Ղարաբաղցի մեր հասարակ բնակիչներին չի վերաբերվում, երբ որ ասում ենք Ղարաբաղյան կլան եւ այլն, դա չի նշանակում, որ մենք փորձում ենք վիրավորել Ղարաբաղցիներին, մենք ուզում ենք ասել հետեւյալը, որ Երևանում պետք է իշխանություն լինի երևանցին, Լոռիում պետք է իշխանություն լինի լոռեցին, եւ Հայաստանում պետք է իշխանություն լինի հայաստանցին։ Բայց լավ, 20 տարի Հայաստանը ղեկավարվեց Ղարաբաղցիների կողմից, Ղարաբաղն էլ էր Ղարաբաղցիների կողմից ղեկավարվում, Հայաստանն էլ էր ղեկավարվում Ղարաբաղցիների կողմից, եւ այդ Ղարաբաղցիները ամեն ինչ արեցին, որպեսզի իրենց անունը ամբողջությամբ գցեն, թալանելով, կեղեքելով երկրի ընդերքը ամբողջությամբ իրենցով են արել, այսօր ընդերքի մեծ մասամբ փորձ են արվում պետականացնել, ոսկու հանքեր, պղնձամոլիբդենային հանքեր, գործարաններ եւ այլն։ Ղարաբաղում մենք ունենք ոսկու հանքեր, որը պետականացված չէր, այդ ամեն ինչը տարվում էր ռուսների կողմից եւ նաեւ այդ Ղարաբաղի կլանի կողմից, ովքեր որ եղել են իշխանության, սրանք մարդիկ են, ովքեր հենց զգան, որ իրենց հետևից գնալու են, նստելու են ինքնաթիռ ու փախչեն Ամերիկայում գտնվող իրենց տները, իրենք Հայաստանից դուրս առելի կապիտալի տեր են, Սերժ Սարգսյանի աղջիկները ունեն մեծ ունեցվածքներ, ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանից դուրս։ Այսօր, որ Ղարաբաղցին տուն տեղ չունի, այդ նրանից է, որ իրենք թույլ են տվել, որ ինչ-որ մարդիկ գան Հայաստանում ղեկավարեն, թալանեն Հայաստաննել, Ղարաբաղնել, Ղարաբաղցին չուներ անվտանգային կոմունիկացիաներ պաշտպանողական, որովհետև դրա գումարները չեն հատկացվել կամ հատկացվել են գնանք ռուսներից, գնենք էժան զենք, օգտագործած զենք, կրակած զենք բերենք, այնքան է, որ շքերտներ անենք, ցույց տանք, որ մենք ունենք Իսկանդեր։ Ինչ արեց քո Իսկանդերը 20 թվականին։ Ի ցույց դրեց հետևյալը, որ այս զենքը ընդհանրապես մետաղի ջարդոն է եւ ենթակա չէ պատերազմական գործողությունների ժամանակ օգտագործման։ Եթե դա լիներ այնպիսի հզոր զենք, ինչպես որ գովազդվում էր, ապա այսօր ռազմական գործողությունները, որոնք ընթանում են Ուկրաինայում, այլ ելք կունենան եւ ռուսական կողմը բավականին առաջընթաց կունենար, այլ ոչ թե ամբողջ աշխարհը այսպես ճնշումների տակ պահելով Ռուսաստանին անընդհատ հետ է մղում դեպի Մոսկվա, եւ այս պատերազմական գործողությունները շատ մոտ են ավարտին, Ռուսաստանի դաշնության բացարձակ պարտությունն է արձանագրվելու։ Մարտին Ռուսաստանում նախագահական ընտրություններ են, եւ այդ ընտրությունները եւս շատ մեծ նշանակություն կունենա պատերազմի ելքի վրա։